մի չակատարվում ես համացանցի հետ, տեղից այդքան կողմնակից չեմ։ Ավելի լավ է, ով հեսա ձայնը կոչեցնեմ էստեղ։ Եկեք հավաքվեք, բարև ձեզ, բարև ձեզ։ Չգիտեմ ինչ ա կատարվում Facebook-ի հետ։ Համենայն դեպս եւ վերնագիրը փոխեցի, ուղակի համաձայնագրի շուրջ կարևոր զրույց կունենանք։ Եվ պետք ա խնդրեմ ստանդարտ օգնություն, որ ինձ գրեք, թե լսում եք, թե չեք լսում։ Նորմալ է լսվում, Լիլիա ջան, հա, նորմալ կապ է։ Ուրեմն ես հասկացա, այս Facebook-ը, հա, հասկացա, լավ է լսվում։ Համել կհավաքվեն։ Քանի որ ուղիղ եթերները հետո ձայնագրվում են, կարելի է ամենը լսել եւ հետո էլ էլի, երբ որ ձայնագրված լինի, հետո առաջ բերել։ Ինձ թվում է մենք պետք է կոնկրետ քայլերի մասին խոսենք եւ հասկանանք ընդհանրապես ինչա կատարվել այս համաձայնագիրը ստորագրելուց հետո։ Համաձայնագիրը ամսի 10-ին է ստորագրվել, այսօր ամսի 17-ն է, եւ այդ համաձայնագրի կետերը այսօր կխոսենք, թե հնարավոր է որևիցե ձև մենք փոխենք, սառեցնենք համաձայնագրի կատարումը եւ կարողանանք շահեկան Հայաստանի համար մեր որոշ տարածքները փրկել եւ հասկանալ ընդհանրապես Ռուսաստանը ինչ կարգավիճակով է թողնում մեզ, մեր հողերը, այսինքն Արցախը, եւ ինչ գործ ունեին ԱՄՆ-ը դասավորել նաեւ Հայաստանի տարածքի հետ, ինչը որ խոսվեց Մեղրու, Նախիջևանի տարածքի հետ։ Եթե մենք չկարողանանք կոնսոլիդացնենք բոլոր խելացի հայերին, եւ որոնք կգործեն, այլ ուղղակի չեն նստի եւ լսեն ինչ որ մի բան անդադ կարդան, այլ կգործեն մանավանդ միջազգային ասպարեզում, ապա մենք ինձ թվում է որոշակի ձևով կոնե մեր հայկական պետականությունը թույլ չենք տա կործանվի, իսկ վտանգը շատ մեծ է։ Ուրեմն նայեք, ամսի 10-ին ինչ էր ստորագրվել։ Դա համաձայնագիր չի, այլ ուղղակի հայտարարություն է, որը չունի միջազգային ասպարեզում որևիցե ուժ, իրավական ուժ, որովհետև երբ որ մի փաստաթուղթը ստորագրվում է, նա պետք է ունենա այդ տվյալ երկրների ժողովրդի համաձայնությունը, ըստ ներկա օրենքների, լինի դա սահմանադրություն, թե լինի միջազգային օրենքների ստորագրված օրենքների կետերին համաձայնեցում։ Մենք չենք հասկանում, սա ինչ հայտարարություն է, որ ոչ մեկ մեզ հետ չի համաձայնեցրել։ Դրա համար գոյություն ուներ մի քան տարբերակ ազգային ժողովը, վավերացներ եւ նախագահ, երկրի նախագահը չհամաձայնեց եւ այդ ամենը չստորագրվեց։ Այսինքն մենք ունենք ուղակի համաձայնագիր եւ փաստ, որ կանգնել է պատերազմը, չգիտեմ այնտեղ կարողա դրվագային բախումներ գոյություն ունեն, բայց ընդհանուր առմամբ արդեն թեժ կռիվ չի, մարտեր չեն ընթանում, բայց մենք կորցնում ենք մեր Արցախի մոտավորապես 70-80%-ը։ Ի դեպ շատ տարածքներ ուղակի թուրքը չեր մտել, դա Քարվաճառն է, որը Քելբաճառն է կոչվում, եւ եկեք առաջին կետից սկսած նայենք, տեսնենք ինչ է կատարվել, որտեւ ես համոզված եմ շատերը չեն հասկանում ինչ ա եղել, հիմա սթրեսի մեջ են, լացում են, վատ են ֆիզիկապես զգում, չգիտեն անելանելիությունից ինչ անեն։ Կարծում եմ ես ճիշտ եմ, հիմա չեմ տեսնում քանի հոգի է նայում, բայց ինձ հետաքրքիր է, դուք լրիվ հասկացել եք, թե ինչ է մեզ հետ կատարվել։
Համոզված եմ, որ շատերը չեն հասկացել, թե կուս հնչեցվելա։ Ուրեմն նայեք, ամսի 10-ին կանգնեց այդ պատերազմը, ընդունենք, որ կանգնեց։ Երկրորդ կետով այդ հայտարարության աղդամը իբրև վերադարձվում է Ադրբեջանին։ Եվ դա պետք է լինի նոյեմբերի 20-ին, այսինքն 3 օր հետո։ Հիմա արդեն, երբ 17-ն է ամսի, մենք իմանում ենք, որ օրինակ 12 հոգուց կազմված ջոկատ աղդամում չի ենթարկվում և չի ուզում հանձնվի։ Եվ նման դրվագներ կան նաև ուրիշ տարածքներում, լինի դա Քարվաճառում կամ որևիցե այլ կետում։ Այսինքն, այն, որ կապը չկա Արցախի տվյալ տարածքներում և դրսի աշխարհում, այսինքն Հայաստանում ինչ է կատարվում, ինչ չէ, արդեն իմացանք, որտեղ հեռախոսակապը անջատվել է, կոմունիկացիաները անջատվում են, ինտերնետ չկա և այդ մարդիկ վստահ են տեղ սպասում են և չեն ուզում համաձայնվել, թե կուզ գիտեն այս կետերի հետ։ Երրորդ կետը, ուրեմն, այստեղ գրված է, որ Ռուսաստանը 1960 հոգի զինվորական է տեղադրում Արցախի տարածքում, 90 ուրեմն բրոնե տրանսպորտ, այդպես է գրված, 380 էլ տարբեր ուրեմն հատուկ տեխնիկա և մեքենաներ։ Թե ինչ է, ինչ չի, ինքը ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը հայտարարում է և մեզ լրագրողներիս ամենայն դեպս ինձ ուղարկում են այդ մամլո հաղորդագրությունները և ներկայացնում են ես ինչքան տանկ, ես ինչքան, չգիտեմ, ինժեներական տեխնիկա և այլն մտավ, կամ այս ինչը արեցինք և այն ինչը։ Այսինքն, ինֆորմացիան, այս ուշադրությունը ձեր գրավեմ, մենք ստանում ենք ոչ թե Արցախից կամ Հայաստանից, մենք ստանում ենք Ռուսաստանից։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ Արցախի անվտանգության ուրեմն գարանտը արդեն Հայաստանի Հանրապետությունը չի։ Մենք զրկվեցինք այն Արցախից է, որը հիմա դեռևս Ստեփանակերտի քաղաքապետ անվանեմ Արայիկ Հարությունյանը, ասում է, որ դա Արցախն է։ Մի քիչ սուր բառերով պետք է խոսանք, որովհետև եթե սուր բառերով չենք խոսում, չգիտեմ ինչի, մարդիկ չեն հասկանում ինչ է կատարվել։ Չորրորդ կետը, ուրեմն խաղաղապահ կոնտինգենտը Ռուսաստանի այստեղ պետք է մնա 5 տարի ըստ պայմանագրի։ Եվ հետո ավտոմատ կարող է ևս 5 տարով երկարացվի այդ ուրեմն ժամկետը։ 5 տարվա մեջ չկա գրված այդ Արցախի մասը, որտեղ հայերը կտեղադրվեն, ինչ կարգավիճակում են, ինչ ստատուս ունեն լինելու, դա համաձայն են, որ կարելի է այս ուրեմն հայտարարությունից բացի ընթացիկ որոշել և համաձայնեցնել։ Դա արդեն կլինի հետագայում բանակցությունների ընթացքում։ Եթե մենք 6 ամիս ունենք, եթե մենք համաձայն չենք այս փաստաթղթի հետ, որը ստորագրել են Պուտինը, Ալիևը և Փաշինյանը, մենք կարող ենք, ի դեպ, այս պունկտերը ու համաձայնագիրը ընդհանրապես չեղարկել։ Այդպես է գրված է։ Գրված է, если ни одна из сторон не заявит за 6 месяцев до истечения срока о намерении прекратить применение данного положения. Չորրորդ պունկտն է, 5-րդն են գնում, ուրեմն այստեղ ընթացիկ իրենք բացատրելու են 5-րդ կետով, թե ինչպես են խաղաղապահները տեղադրվելու, ինչ գործընթաց է գնալու։ 6-րդ պունկտը, որը ուղղակի իմ համար, կոնկրետ իմ համար անընդունելի է, ներառում է, որ միջև ամսի 1-ը, դեկտեմբերի, Լաչինի շրջանը անցնում է Ադրբեջանի կազմ, իսկ Քարվաճառը միջև ամսի 15-ը, բայց այսօր ամսի 17-ն է և 10 օրով այսպես նվեր է արել Ադրբեջանը հայերին,
որպիսի կարողանան քարվաճարի բնակիչները տեղափոխվեն, 10 օր էլ ձեզ փեշքեշ, այսպես ասած, արդեն Ալիևի լեզվով խոսենք, որովհետև ճակատագիրը մեզ առնչեց, անակնկալ բերեց, որ մենք արդեն ինչ-որ Ադրբեջանի կազմում ենք, թողնում Արցախը եւ այլն։ Չգիտեմ, չեմ կարողանում համակերպվեմ։ Եվ Շուշիի մասին է այս նույն կետում գրված, որ դեպի Ստեփանակերտ ուրեմն կունենան Լաչինով, Բերձորով միջանց 5 կիլոմետր, ուրեմն լայնությամբ 5 կիլոմետր խայտառակությունն է, էլի։ Այսինքն մենք ուղիղ կրակի տակ կարող ենք լինել։ Եվ Շուշիի մասին ասում է, որ խաղաղապահների ձեռքն է լինելու։ Այդ խաղաղապահները մեր Շուշին, որը մենք կառուցել ենք 20 քանի տարի, ամենամշակութային, ամենագեղեցիկ, ամենահարմարեցված կոմունիկացիաներով քաղաքներից մեկն է եղել Արցախի, և բավականին մեծ գումարներ է ծախսվել, մեծ գումարներ է ծախսվել, եթե որևից է մեկը եղել, նախ կիմանա ինչ է ընտեղ, ինչ գեղեցկությունը, իրա դիրքը, անառիկությունը, բացի նաև մշակութային կենտրոնն է Արցախի, և կարելի ասել նույնիսկ Հայաստանի։ Անցանք, ուրեմն մենք արդեն 7-րդ կետին, 6-րդ կետը ասեցի, Լաչինը եւ այլն, 7-րդ կետը ասվում է, որ Մակի ուրեմն ներքո, օգնության ներքո, այդ տարածքները, որոնք վերադարձվում են, ուրեմն գրածան տերիտորիո Նագորնովա Ղարաբաղ, այսինքն մենք այլևս Արցախ բառը ոչ մի տեղ չենք լսում, որևից է կերպ հայկական տարբերակները չի հնչեցվում, և ասում են, որ այնտեղ վերադարձվում են փախստականները, ոնց ա ինչա հետագայում երևի կպարզաբանեն։ 8-րդ կետը ուրեմն նախատեսում է մահացածների դիերի և գերիների փոխանակման հետ, հետո գալիս է ամենազազրելի մի հատ կետը, անընդունելի, որը հենց անմիջապես Հայաստանին է վերաբերվում։ Եթե մենք խոսում ենք Արցախի հետ, ապա մենք կարող ենք հարց տալ. պարոն վարչապետի տեղում նստած Նիկոլ Փաշինյան, պարոնը արժանի չի, ինչքան զսպում եմ, բայց կներեք, չեմ կարողանում չարտահայտվել կոպիտ, որովհետև այս մարդը մեզ տարավ կործանման, մեր հայկական պետականությունը դրեց վտանգի տակ։ 9-րդ կետը կապ չունի Արցախի հետ, ընդհանրապես կապ չունի, ոնց կարելի էր այդ փաստաթղթի տակ ստորագրել։ 9-րդ կետը բացառապես միայն Ադրբեջանը և Նախիջևանը կապելու, ուրեմն ճանապարհներ, կոմունիկացիաների մասին է խոսվում, տրանսպորտային ու անվտանգության, այսինքն ահագին իրենք գոտի պետք է ունենան, որը կամ պետք է լինի Նախիջևան, Արարատյան դաշտով, Վայոց ձորով, չգիտեմ իրենք ոնց են մտածել, ինչ են արել, ոնց է գնում, բայց պարզից պարզ է, որ դա մեղրին է։ Այսինքն, և դա ամեն ինչ ապահովում է, ով անվտանգության ծառայությունը Ռուսաստանի, ՖՍԲ, Ֆեդերալնա Սլուժբա Բեզապասնոստի, այսինքն դաշնային անվտանգության ծառայությունը Ռուսաստանի։ Կարճ ասած, մեր ոնց են ասում, առաջվա ԿԳԲ-ն, բայց ՖՍԲ-ն է կոչվում։ Որևից է կերպ այս կերտը պետքա չիրագործվի։ Եթե իրագործվի, մեզ սպասում է հետագա Հայաստանի նվաճումը Թուրքիայի կողմից, որտեղ այնտեղ նշվում է, որ Ադրբեջանի և Նախիջևանի մեջ, բայց մենք գիտենք, որ վերջնական իմաստը և նպատակը կապել Ադրբեջանը Նախիջևանով Թուրքիայի հետ։ Այսինքն
դա կլինի երկաթ գծի տեսքով, թե այլ ճանապարով, այդտեղ կոնկրետացված չի և ժամկետներ էլ չի նշված։ Այնտեղ ուղղակի նշված է, որ կողմերը նշված էլ չի նույնիսկ Հայաստանը այդ կողմերի մեջ գոյություն ունի, թե գոյություն չունի։ Եկեք մտածենք։ Եթե քարվաճառը մենք չենք հանձնել, իսկ ես պատմել եմ ձեզ բազմիցս, որ քարվաճառը մենք ընդհանրապես համարյա թուրք չի եղել, շատ առեղծվածային ձևով դատարկվել է։ Մեկ, երկու, չեմ կարա կոնկրետացնել, մի քանի ժամում Օմարի Լեռնանցքում գտնվող դիրքերից մեր կանոնավոր զորքերն են իջեցում։ Հարցեր եմ տալիս, անդադ գրում եմ։ Պատասխանները ոչ մեկից չեմ ստանում։ Ինչպես, ոնց և ով հրամայեց կանոնավոր զորքերը, հայկական, որոնք մոտ 30 տարի անառիկ են պահել մեր լեռներում, այդ լեռները բարձրանալ է պետք։ Եթե որևիցե մեկը գնացել է և տեսել է այդ ինչ ճանապարհներ են, նեղ լինի, անանցանելի լինի, մի կողմը լրիվ անդունդ լինի, ոնց բացատրեմ այդ Սարի, Լեռի, Ձորի ճանապարհին, ոնց կարելի է իջեցնել այդ բոլոր տեխնիկան, իսկ տեխնիկան ուրեմն ամբողջովին, որ ասում են, ոչնչացվել է, այդպես չի եղել։ Մենք ունեցել ենք և հրետանային տեխնիկա և այլն և այլն։ Ես չեմ կոնկրետացնի, որովհետև ես ռազմական գործից եկեք, այսպես ասեմ, բան չեմ հասկանում։ Ես կարող եմ միայն պատմել այն, ինչ կա։ Ի դեպ, անդադ ձեռքիս մեջ այսպիսի բեկոր եմ պահում, ինչը որ Արցախից մնալու է փաստորեն ինձ հիշատակ։ Ամբողջ ընթացքում, երբ որ մենք գնում էինք, ես ճանապարից այս բեկորներն էի տեսնում, մի քանի բան էլ նկարել էի, վիդեոները դրել եմ իմ YouTube-յան ալիքում, կարող եք տեսնել։ Հիմա սա իմ նաև ազգի պարտությունն է հիշեցնելու, երբ որ մենք չենք պարտվել, հա, պատերազմում, մարտում մենք չենք պարտվել ու պարտվել ենք նույնիսկ, չգիտեմ, ոնց ասեմ, դիվանական, գիտական դաշտում։ 2.5 տարի առաջ, երբ որ եկավ նոր իշխանություն հրապարակի վրայից, անդադ Նիկոլ Փաշինյանը հիշեցնում եմ, ասում էր, որ ինձ ասում են հները, նախկինները, որ Նիկոլը եկել է Արցախը հանձնելու, հողերը հանձնելու։ 2.5 տարի անցավ, դատարկախոսությամբ չզբաղվենք, ամենքդ կարող եք նայել, տիրապետում եք բոլոր սոցիալական ցանցերի օգտագործման ձևերը, դրանք նայեք, ես էլ եմ դնում նայեմ։ Ինչին եկանք, ժողովուրդ ջան, այս մարդը իր, ինչ ասեմ, կամ կատարյալ տգետ է, նույնիսկ չեմ ասում արկածախնդիր, արկածային տենց բաներ է փնտրում և այլն։ Ես ասում եմ կոնկրետ, կամ տգետ է, կամ պլանավորված դավաճանության պրոցեսը մեկնարկեց հենց իրանով։ Իհարկե նա մենակ չի դավաճանել, բայց մենք պետք է ստանանք պատասխաններ, ինչու կոնկրետ այսինչ տեղը, երբ որ մենք չենք պարտվել, նույնիսկ հետ ենք մղել, որտեվ ես չեմ հնչեցնում, արդեն հնչեցվել է եղնիկների ուրեմն հրամանատարը, որին քյոխ են ասում, բոլորը գիտեն, կարողացել է հետ մղի և նորից եղնիկները պահի մեր դիրքերում։ Նույնը կարող ենք ասել նույնիսկ Հադրութի Ջեբրայելի տարածքի մասին, որը ուրեմն հրամանատար Խաչատուրևի հմտությամբ կարողացել էին շրջապատել ադրբեջանցիներին և վերցնել օղակի մեջ։ Բայց հետո ինչ կատարվեց, ոնց և այլն եղավ, այդ հարցերին դեռևս պետքա ռազմական տրիբունալը
պատասխանի։ Եթե իհարկե կլինի, եթե իհարկե մենք կարողանանք հայկական պետականությունը պահել, որտեղ այն համաձայնագիրը, որը ստորագրել են երեք նախագահները, երեք ղեկավարները, ընդհանրապես ուրիշ բանի մասին է ասում, որ հարցը նույնիսկ Արցախի մեջ չէր, հարցը նույնիսկ այն չէր, որ Ռուսաստանը Հայաստանի լիդերին կարողան մեր տաներ, դուրեկան մարդեր, թե անդուրեր Պուտինի համար Փաշինյանը, թե ոչ։ Ընդհանրապես հարց չէր, ուղղակի բանական մարդը, որը կարողանում է վերլուծել, պետք է հասկանա գլոբալ տեսակետից, ինչին էր պետք Ռուսաստանին այս ամենը։ Եթե օգնության պետք է գար, ապա կարող էր ամեն ձևերով ինքը գար թերևս անկանխատեսելի Նիկոլին թույլ չտալով ղեկին բարձրանան։ Ոչ միայն անկանխատեսելի, այլ ուղղակի այն մարդը, որը խզեց հարաբերությունները բոլորի հետ, այդ թվում Իրանի հետ, մեր բնական դաշնակցի եղբոր, կարող եմ ասել, կամ չգիտեմ, ընկերոջ հետ, խզեց հարաբերությունները մեր դաշնակցի, գլխավոր դաշնակցի Ռուսաստանի հետ, Վրաստանի հետ ոչինչ չկարողացանք այդպես էլ հարաբերություններ ունենալ, որովհետև այս ընթացքում պատերազմական Վրաստանը, ինչպես միշտ երկակի ստանդարտներ ընդունելով, օրինակ բաց չեր թողնում մեր բեռները, իսկ Ադրբեջանին հանգիստ կարողանում էր բաց թողնել զինվորական տեխնիկա, այսպես ասեմ, հա, չկոնկրետացնեմ, որտեվ ես էլ ինքս չգիտեմ ինչա ինչ չի, մենք որպես լրագրող իրավունք ունենք միայն փաստերով խոսել, փաստերը ինչ են ցույց տալիս, մենք իսկապես միջազգային ասպարեզում խայտառակ պարտություններ ենք տարել և ընդհանրապես ոչ մի նոր հարաբերություններ չունենք, նույնիսկ երբ որ Փաշինյանը նոր եկավ, մենք մտածում էինք, որ կարող ենք լավ հարաբերություններ ու նոր տնտեսական, ուրեմն, առևտուր ասեմ, ինչ ասեմ, Չինաստանի, Հնդկաստանի և այլ երկրների հետ, ինչը որ չստացավ, նույնիսկ Արաբական Էմիրությունների հետ։ Դուք կասեք երևի համավարակն է մեղավոր, ես կասեմ, որ համավարակը այդքան էլ կապ չունի, ու այդ համավարակը, երբ որ մենք խոսում ենք, ամենավատը գիտեք ինչն է, որ այս մարդուն, որ դեռևս պաշտպանում են, մոտավորապես ճակատագիրը բերեց, մոտավորապես կոնկրետ թիվը չեմ հիշում, 2000 կորոնայից մահացած, ուրեմն, քաղաքացիներ, և մենք դեռևս չճշտված մոտավորապես 5000 կորուստ ունենք այս պատերազմում, որը մենք երբևիցե նույնիսկ չենք ունեցել Արցախյան առաջին ազատամարտում։ Եվ որպեսզի շատ չերկարացնեմ, այս ամեն ինչը ինչ ձևի կարելի է լուծել, իհարկե պետք է բոլոր կառավարության անդամները հրաժարական տալ, եթե մենք արդեն ժամանակ ենք կորցնում ու հասկանալի է, որ Փաշինյանը ամեն ինչ կանի, որ վերջին կետերը այս համաձայնագրի իրականացվեն, այսինքն քարվաճառից և նշված Աղդամից և այլն Լաչինից դուրս բերվեն բոլոր հայկական մնացած կամ աշխարազորը կամ կանոնավոր ուրեմն բանակը, դա արդեն ակնհայտ է, որովհետև մինչև այդ վաղ կարող էին իմ քայլականները հրաժարվել իրենց ուրեմն պարտիայից և մանդատը չդնելով ուղղակի չեղարկեին այս ուրեմն համաձայնագիրը։ Համաձայնագիր էլ չի դա, հայտարարությունա, ես զրույցի սկզբում ասացի, որ սա ուղղակի միջազգային իրավական տեսակետից ոչ մի ուժ չունի և մենք կարող էինք կասեցնել սահմանադրության կետերով մեզ վերապահված հայ ժողովրդի ամբողջ 10 միլիոնի մասին եմ խոսում, ոչ միայն Հայաստանի ապրող, որ այդքան ցնծում էիք, խնդրում եմ, խելքի եկեք, ուշքի եկեք, օգնեք մեր հայկական պետականությունը չկորցնենք, որովհետև դուք չեք հասկանում
ով է այստեղ մտել եւ ինչ Պանդորայի յաշիկն եք բացել, որովհետեւ մենք չենք կարողանալու ինքներս այլևս պահել Ռուսաստանի, Թուրքիայի նոր պատերազմը, եւ դա լինելու է ոչ իշխան Պարսկաստանի, որը ցավոք սրտի մենք կորցրել ենք իրանց հետ ջերմ հարաբերությունները, ու եւ անհասկանալի է դեռ Իրանը կների Հայաստանին, եւ ընդհանրապես մենք այլևս կունենանք Իրանի հետ ցամաքային ճանապարհ։ Մենք ամբողջովին շրջափակվում ենք, եւ սրա վերջը կարող է լինել միայն Ռուսաստանի կազմում ընդգրկվելը, այսինքն այն, ինչ որ եղել է ուղիղ 100 տարի առաջ, 1920 թվականին, մենք այն ժամանակ կորցրեցինք Կարսը եւ նույնիսկ Արարատ լեռը եւ մնացածը, եւ ուղղակի մի ամտություն է չհամադրել այն, ուրեմն, նշանները, հրավերքները, որը ընթացիկ անում էր Նիկոլ Փաշինյանը, ասելով Սևրի, ես ինչ գիտեմ ինչի պայմանագրի մասին, իր կինը հրավիրելով մուղամ լսելու Շուշի, դրանք կոդավորված բառեր են, որը չի կարող պարզապես տգետ ասել, ինչքան էլ տգետ լինի, կամ էլ ինքը շատ լավ, ուրեմն, խրտվիլակ է, որը օգտագործվում է դրսի ուժերից։ Դա կլինի, չգիտեմ, ամերիկյան, անգլիական, մասոնական ուժերը, թե ինչ, դա արդեն ժամանակ ցույց կտա, ավելի շուտ երբեք ցույց չի տա, որովհետև մենք երբեք չենք իմանում խաղի կանոնները ով է թելադրում, եւ ինչու ենք մենք պատմությունից չենք խաղում, ուրեմն, մի խոսքով, շատ չերկարացնելու համար ասեմ, մենք ժամանակ ունենք միջազգային ասպարեզում, ով որ կա դիվանագետները այս պահին, դուք իհարկե հրաժարական չեք կարող տալ այնպես, ինչպես որ արեց դա արտգործնախարարը, նա պարտավոր էր եւ բրավո իրան, մյուս նախարարներին է սպասում, բայց այդ ընթացքում մենք պետք է ակտիվացնենք դրսի, ուրեմն, մեր ուժը, մեր կարողությունը, դիվանագիտական, գնանք ՄԱԿ, չգիտեմ, մյուս ատյաններ, ԵԱՀԿ, ի վերջո ասենք, որ Արցախյան խնդիրը ԵԱՀԿ-ի խաղաղ ընթացքով պետք է ընթանար, ոչ պատերազմով, որ մենք չենք հրահրե, ի վերջո այդ հրահրողին պետք է մատնանշել, այսպիսի կապիտուլյացիա չի արվում, ժողովուրդ ջան, չի արվում, մենք չենք կարողանա համակերպենք, մենք չենք կարողանա ապրենք այսպես, հարցը միայն բնաջնջման մասին չի, ֆիզիկապես բնաջնջման, մենք չենք կարողանելու ոչ տնտեսություն զարգացնել, ոչ մեր հացի փողը ունենալ, մեզ կսպասի, չգիտեմ, ուղղակի 90-ական թվերից ավելի մեծ աղետ, որտեղ մենք կլինենք կախյալ վիճակում, միայն մեկ պետության կողմից, դա Ռուսաստանն է, ու Ռուսաստանի հետ հարաբերությունները ես, դու, այն մյուսը չենք փչացրել, այդ հարաբերությունները փչացրել է Նիկոլ Փաշինյանը, մնացածը արդեն հերթով, շարքով պետք է իրենք կանգնեն տրիբունալի առաջ։ Այսքանը մենք, ուրեմն, վերլուծեցինք, թե ինչա մեր հետ կատարվե, մոտ կես ժամ է արդեն խոսում եմ, գիտեմ, որ երկար չեք լսում, բայց ամեն ինչը պետք է պոպուլյար ձևով բացատրել, և դյուրին լեզվով, որովհետև հետո ասում են, այսինչ է, այսինչ ասեց, լավ չհասկացաք, մենք լավ հասկացանք, բայց հայ ժողովուրդը ժամանակ ունի այս, ուրեմն, հայտարարությունը կամ չեղարկել, կամ սառեցնել, և թույլ չտալ, որ Նիկոլ Փաշինյանը և մյուս կողմերը իրականացնեն մյուս պլանը, ու պահանջել հասկանալ, թե Արցախը, որը մնում է հայերին, մտնում է արդյոք Ռուսաստանի կազմ, թե ինչ որ այլ, ուրեմն, կարգավիճակ է, որովհետև նույնիսկ Իլհամ Ալիևը մատ թափտալով իր կնոջ հետ, հայտնվելով իրենց ասած օկուպացված, ազատագրված տարածքներում, արդեն խոսում է քարվաճարի վարված տներից կոմպենսացիա ուզելով, եւ այլն, մենք արդեն
թշնամուն այն աստիճանի են գրգռել, որ պետք է ասենք բռ, մի րոպե միած ստոպ, սպասի, մենք զրոյից։ Քո հետ այլևս Նիկոլը չի խոսում, մենք ենք խոսում, հայ ժողովուրդն է խոսում։ Արդյոք 10 միլիոնից մեջ նորմալ բանական մարդ չկա։ Կարծում եմ, որ կա։ Առայժմ այսքանը։ Ստեսություն։